դեկտեմբերի 16-ն, հա։ Այս ֆուտբոլիստերն են հարաբում են այս մի կես ինչ ժողով ավարտեքի մոտ։ Այս Աճարյանն է, ցենց խցանում է։ Այսօր ժամը 1-ից սկսած տանկեր բան էին գնում այդ պարադի համար սեպտեմբերի 21-ին, հա, ոնց որ ու այդ վաղթվանից մինչև հիմա ցենց խցանում է, անընդհատ գնում են։ Ժամը 5:30-ը, պետք է իջնեմ քաղաք երևի Զեյթունով։ Համալոտները են թռնում։ Ես այս ենց տեսքը մի Աճարյանը, հիմա ինձ քաղաքը պետք, բայց կենտրոն էլի, այսինքն այսօր խճուճ ձևի պետք գնում, հա, Թբիլիսյան խճուճով, հա, մոնումենտով գնացինք, ստեղ հլը խցանումը չի հասել։ Ես Ֆորդի ներկայացությունն է աչից, ասել եմ 100 անգամ, Ford Ferrari-ը կոչվում մեզ մոտ։ Ես ավի հանքի հետ խաչմերի կնացան, ես Արինջի դարպասը անցանք աչից, ստեղ էլ էլի տարբեր ինչ-որ ներկայացություններ են, Hyundai, GAZ, Mitsubishi եւ այլն։ Ցերեկը ակին լավ եղանակ էր, բայց հիմա օրինակ Սարուշկայով ցուրտ է, այդ նշանակում է մի 10-18 դրամ, կարողա 17, ես աստեղի ստեկվենք թոնրատուն, ստեղի ստեկվենք մտնենք Թբիլիսյան խճուղի։ Այսենց երկինքը, ես կամուրջա մեր տակա Աճարյան փողոցն է, Պողոտան, են հերվում Գազպրոմի ինչ-որ շենք է, երևի ադմինիստրացիվ։ Ես էլ քանաքերի հետ Խաչմերուկին մոտեցանք, Աճարյանի վրայի խցանումը որոշ շապով ստեղի վրա էլ ազդել, որտև ստեղ ազատ էր ճանապարհը միշտ լինում, իսկ հիմա նայեք մի քիչ ստեղ աչից են աշտարակը երևում, սպիտակ, չէ, հիմա չի երևում, դա ես է Միտակով, ես ազվադեպ գործարանա, որ նոր սարկել եմ Երևանը, ասել եմ, ցեմենտի նման բան են արտադրում, այդ հատուկ կլեյա, կաֆել մետ լավ քարեր կպցնելու համար, սալիկներ շարելուց, ես զախկովն էլ են ինչ-որ բաներ կառուցել, մեկը ոնց որ նեպելի, ես մեկը գրածա վարձով ատրվում արդեն, կառուցել են վարձով տալու համար պոստերան։ Ես Կորեայի ձոր են ասում, չգիտեմ ինչի, հարա լեռն է սիրուն երևում, դրա համար ասեցի մի հատ ցույց տամ, կողքը արագացն է, բայց վերևի մասերը փակած է։ Հիմա մի հատ մեջքի սուղությամբ ցույց տամ, ես էլ կոչվում է դեկորը,
չէր կահույքի բանը, ստեղը նայեք ահեստա, դե եսպե բանը դրած, երեն է ծիրակ ես արգում եմ որոշակով կահույքը, ենքել են կողմից եկանք, ու կամի է մի քիչ, ու սենց տեսարանը են, վերևը քանաքերի շենքերն են, դե նստենք գնանք, Հեսա մի բանը ստեղա կարուցվում, ու կարուցենք իմանանք, ես էտ շենքն էլ, որ ասի կարուցվումա, մի ատել կանգնեցի, որտև ես գյոզալ բաց տարածքը թողաց, են որտեղ էի կանգնել, այդ ստեղ էլ քամին ա շատ, Ես այդ տներն են Կորեայի ձորի Ուսաս տեսարանը հետաքիր Են անդեղ ինչ-որ ճանապարհ կա մի հատ Մեքենաներ են գնում Ես ուր էր գնում ես ճանապարհը չեմ հիշում Գնացել եմ մի անգամ Այնտեղ էլ արդեն շամպանսկի գործարան Հեսա, շամպանսկի շիշը տենում եք ձախից, դրայնց հետո էլ գործարանն է, որը որը շապով պտի որ աշխատի, որտև կաղաքում շամպանսկի կա ու վատը չի հայկականը, մի քիչ գինն է կասկացելի էժան, ոտ 1500-1700 դրամ էր, մոտենում ենք լամպերի գործարանին Հեսա տեսեք գրանդ կեջի էլ մեքենայա Ես էլ էտ կողքի լիչնա Ես ասել սարքել են Հիշում եք լամպերի մոտ լիչեր Անցեր տես շարժվեցինք Հա չէ իմ էլ կարմիր լույսը Հրծանք ոնց որ խծանումից Աշկիս ես պարադից էլ է մի շապատ կտարապենք 21-ին կպրծնի մի երկոր էլ հետ կգնան էդ սախ տանքերը և այլըն Ես Մամիկոնյանց փողոցն ենք անցնում ու մտնում ենք լամբադայի տակ Ես արդեն ազատության պողոտայի վրա ենք, մուրացա ասում։ Ես էլ բաբայանի հետ խաչմերու կանցանք, հիշում եք են, առանձնատների պողոցը դարել։ Են 50-ամյակի ուշարձաննա, Աչից ինչ-որ դեղյակներ են սարսապելի Մենք ծախով գնանք, որ հին ճանապարհի վրա ընկնենք Տերյան իջնենք ասենք Են էլ տեսակ Կասկադի վերևի մասի հարթակն էր Ես դեմ դիմացել նորքնա